Երկու մետ երկու որոշումներ, ճիշտ է։ Երկուսը մեկ որոշում է։ Հա, այդ երկուսը մեկ որոշում։ Եվ մեկ որոշում էլ վերաբերում է ուսանողներին, բարձրագույն եւ միջին մասնագիտական կրթություն ստացող ուսանողներին հնարավորություն ենք տալիս իրենց ուսումը շարունակել հայաստանյան հաստատություններում ստանալով կրթաթոշակային աջակցություն, ինչը կօգտագործվի վճարովի ուսման տեղերի դեպքում վճարը կատարելու համար։ Այդպիսի ընդհանուր առմամբ 4600 ըստ նախնական գնահատականների ուսանողներ կարող են լինել, որոնք կարող են ընտրել իրենց ուսումը շարունակելու հնարավորությունը, 2100-ը բարձրագույն կրթության մասով եւ 2500-ը միջին մասնագիտական կրթության մասով, եւ նախարարությունը կատարել է այսպիսի աշխատանք, վերցրել է Հայաստանում տարբեր մասնագիտությունների գծով վարձավճարների չափերը, որոշման հավելվածով սահմանված է, թե որ մասնագիտությունը ընտրելուց այդ կրթաթոշակի չափը որքան կկազմի, եւ այնտեղ կա 400-ից մինչեւ 700,000 միջակայք օրինակ բարձրագույն կրթության տեղերի համար ըստ մասնագիտությունների, եթե ուսանողը կընտրի այնպիսի բուհ, որ այս մեր սահմանած չափն է կամ դրանից պակաս, ապա ամբողջ հատուցում կստանա, եթե կընտրի այնպիսի բուհ, որտեղ մի քիչ ավելի է վճարը, ապա մեր տված այդ օրինակ 450,000 դրամին կարող է ավելացնել ևս 30,000 դրամ տարեկան, որ այդ վճարը կատարի, բայց ընդհանուր առմամբ բոլորին ըստ էության միջինացված այս աջակցությունը ցուցաբերելով մենք հնարավորություն ենք տալիս ընտրել այնպիսի բուհ, որ պետության տված աջակցությունը բավարար կլինի կրթությունը առանց իրենց կողմից հավելման շարունակելու համար։ Սա կրթությանը վերաբերող երկու որոշումներն էին, եւ մեկ առողջապահության բնագավառում աշխատողների համար որոշման նախագիծ ենք ներկայացրել հաստատման, դա վերաբերում է նրան, որ առողջապահության բնագավառում ըստ մեր կարգավորումների պահանջվում են որոշակի կրեդիտներ, որոնք որ պետք է տվյալ աշխատակցի կողմից հավաքված լինեն աշխատանքային ստաժի կամ մասնագիտական վերապատրաստման հատուկ դասընթացներ անցնելու համար, դա օրենքի պահանջ է, հաշվի առնելով, որ բնի տեղահանվածները կարող է որոշակի դեպքերում այդ պահանջներին չբավարարեն, որովհետև Լեռնային Ղարաբաղում այդպիսի համակարգ դեռևս ներդրված չի եղել, մենք օրենքի նախագիծ ենք պատրաստել, որ ներկայացնենք ազգային ժողովի եւ հաստատենք, որպեսզի անցումային ժամանակահատված տանք մինչեւ 2025 թվականի հունվարի 1-ը, որ առանց այդ պահանջը բավարարելու իրենք հնարավորություն ունենան աշխատել, ընդհանրացում էլ համապատասխանություն կապահովեն այդ պահանջներին, եւ 2025 թվականի հունվարի 1-ից այդ աշխատատեղերը կզբաղեցնեն այնպես, ինչպես Հայաստանի Հանրապետությունում այդ ոլորտի մասնագետները զբաղեցնում էին։ Այսինքն այս 1 տարի եւ 3 ամիսը, եւ եթե անհրաժեշտ լինի, մենք հետագայում կարող ենք այդ ժամանակահատվածը եւս մի քանի ամսով ավելացնել, բոլորին հնարավորություն տալով այդ համապատասխանեցման ընթացքը սահուն ձևով իրականացնելու համար։ Սրանք էին նաև այն երեք որոշումները, որ այսօր չզեկուցող հարցերի թվում մենք հաստատեցինք։ Տիկին Անդրեասյան, ի՞նչ ունեք ավելացնելու։ Շնորհակալություն, պան վարչապետ, ըստ էության պան Խաչատրյանը արդեն ներկայացրեց մեր երկու նախագծերի էությունը, և մենք կարծում ենք, որ հատկապես ուսուցիչների մասով այս պահին արդեն ունենք մեծ հետաքրքրություն։ Պետք է նշեմ, որ դիմելու պայմանները հնարավորինս հեշտացված են, հենց վաղվանից կգործի հարթակը էլեկտրոնային, որտեղ ուսուցիչները ընդամենը մուտքագրելով իրենց էլեկտրոնային հասցեն, կգրանցվեն, և արդեն իսկ այդ էլեկտրոնային հարթակում հասանելի կդառնա թափուր աշխատատեղերի մասին ամբողջ ինֆորմացիան։ Ընդ որում դա խմբավորված է ըստ դասավանդման առարկաների և ըստ բնակավայրերի, այսինքն օրինակ եթե քիմիայի ուսուցիչ է մուտք գործում, ինքը միանգամից կտեսնի, թե քիմիայի գծով քանի թափուր աշխատատեղ կա եւ որ բնակավայրերում, եւ արդեն կախված այն հեռանկարից, թե որտեղ է իր բնակավայրը պատկերացնում, հետագա առաջկա միջնաժամկետ առնվազն կտրվածքով կկարողանա ընտրել։ Ընդ որում հնարավորություն ենք տվել, որ մեկ անգամ ընտրելուց հետո, եթե ինչ-ինչ պատճառներով կեցությունը այդտեղ հնարավոր չի կազմակերպել, 10-օրյա ժամկետում կկարողանա չեղարկել և ևս մեկ անգամ նույն տրամաբանությամբ օգտվել համակարգից, ու այս ընթացքում նաև հնարավորինս հեշտացրել ենք փաստաթղթերի հետ կապված խնդիրները, հասկանալով, որ մարդիկ այս պահին կարող են իրենց հետ չունենալ այն ամբողջ անհրաժեշտ փաստաթղթերը, որոնք պահանջվում են աշխատանքի ընդունվելիս, և այս տեսանկյունից նույնպես խնդիրներ չեն առաջանա։ Ինչ վերաբերում է ուսանողների աջակցությանը, նշեմ, որ կրթաթոշակի առավելագույն չափերը այնպիսին են, որ մենք վստահ ենք, որ ուսանողների
grete ambochutam ca cauhanang, ambochutam pohatuțel nereanț usman varță, ai sincând la rațuțici, avelațman garic, caroghenciunenal, vorte vântervațen, irate sa ca încărtat hoșaghi ceaper, ef cuzem nășel vor artenisc mez dimele în avelican hinkariu rusan ohner buhakan hamakarkit, ef nu incanel micin masna ghitakan cărtuțan hamakarkit, ef artenisc ca este voroșumă pahanjvațe, usranițeto, vorte sranov carca vorumen knaiev, նրանց ընդունելության տեղափոխման հնարավորությունը, ելի փաստաթղթերի մասով և կրթական ծրագրի տարբերությունների մասով կարգավորումներ ընձեռելով, այս ընթացքում նույնպես խոչընդոտներ չենք ունենա. Այնպես որ կարծում եմ, որ այս պահին կկարողանանք ուսանողների կրթության իրավունքը վերականգնել շատ արագ, իսկ ուսուցիչների մասով էլ կստեղծենք հնարավորություն ընդգրկվել ու մասնագիտական աշխատանքի շարունակություն ունենալ։ Շնորհակալություն։ Տիկին Անդրեասյան, իսկ ուսանողների տեղաբաշխումը ո՞նց է տեղի ունենալու։ Քանի որ մենք ունենք նաև մարզային հաստատություններ, հատկապես քոլեջներ և ուսումնարաններ ունենք մեծ թվով, որոնք գործում են մարզերի տարբեր բնակավայրերում, այս պահին նրանք կկարողանան ընտրել իրենց ամենամոտ ուսումնական հաստատությունը և իհարկե կախված է նաև մասնագիտությունից, որտեվ գուցե սովորել են մի մասնագիտությամբ, որը տվյալ ամենամոտ ուսումնական հաստատությունում չկա։ Այդ դեպքում ամեն դեպքում մենք իրենց թողել ենք ազատ, հասկանալով նաև, որ մարդիկ իրենց կեցության տեղի որոշման փուլում են, հենց այդ պատճառով գնացել ենք կրթաթոշակի ճանապարով, որպեսզի իրենք հասկանան, որ ունեն այդ գումարը, և իրենց մոտ ուսումնական հաստատություններից ընտրեն ամենահարմարը, որտեղ կկարողանան կրթությունը շարունակել։ Իսկ ուսումնական հաստատությունները իրենց հերթին հանձնարարված է, որ հնարավորինս հեշտ այդ համալրումը իրականացնեն։ Այո, եւ ասեմ, մենք նաեւ կարգավորել ենք այս նախագծով այդ տարբերությունների հարցերը, կան որոշ կրթական ծրագրեր, որոնցով կրթություն իրականացվել է Լեռնային Ղարաբաղում, որոնցով մեր մոտ չի իրականացվում կրթություն կամ հակառակ, այս բոլոր դեպքերի կարգավորումներ ենք տվել, որպեսզի խոչընդոտներ չառաջանան։ Իսկ այս դեպքում էլ են, չէ՞, ոսման վարձեր եւ այլն հետաց գծելիությունը ապահովելու է, անկանխիկ գործարքներով է արվելու ամբողջը, որպեսզի այլ հարցեր չծակի։ Միանշանակ ասեմ ձեզ, որ ֆիզիկապես գումարը փոխանցվելու է ուսումնական հաստատությունների, այսինքն ֆիզիկական անձանց փոխանցումների կարիք չի լինի, ուսանողը կընտրի ուսումնական հաստատությունը, կկնքի պայմանագիր և փոխանցումը կարվի ուղիղ ուսումնական հաստատության։ Իսկ դպրոցականների մասով ինչ վիճակ ունենք և ինչ լուծում ենք դուք։ Դպրոցականների մասով այսօր առավոտյան տվյալներով արդեն ավելի քան 13,000 երեխաներ մեր դպրոցներում են, ինչը կազմում է թիրախային խմբի մոտավորապես 62%-ը, և ամեն օր մի քանի հազարով ավելանում է երեխաների թիվը, ես կարծում եմ, որ մինչև եկող շաբաթվա կեսերը պետք է փորձենք ամբողջությամբ ընդգրկել երեխաներին դպրոցներում, մի քանի կոնկրետ տեղերում ունենք տրանսպորտային ծառայությունների կազմակերպման խնդիր, դրանք այն վայրերն են, որտեղ երեխաները տեղակայված են ավելի մեծ խմբերով, ժամանակավոր կացարաններում, այս պահին հյուրատներում, հանգստյան գոտիներում, և դա նույնպես քննարկել ենք տարածքային կառավարման ենթակառուցվածքների նախարարության գործընկերների հետ, այդ հարցերը նույնպես կարգավորվում են, զուգահեռաբար դասագրքերի հետ կապված լրացուցիչ խմբականակներով այս շաբաթ արդեն պատվերը գնացել է, երեխաները ապահովում են նաև, ուզում եմ ընդգծել, անվճար, որովհետև որոշ դեպքերում հարցեր է առաջացնում, արդյոք թե պետք է դասագրքերի համար վճարել, ոչ դասագրքերի համար վճարել, պետք չի, դրանք տրվում են անվճար։ Իհարկե պետք է նշեմ, պարոն վարչապետ, որ մենք փորձում ենք առաջին հերթին երեխաներին ուղղորդել այն դպրոցներ, որտեղ կան ազատ տեղեր, և այն դեպքում, երբ որ ազատ տեղերը ամբողջությամբ լրացած են, նոր նրանց ընդգրկում է անել արդեն ծանրաբեռնված դպրոցներում, բայց սա հնդացս կարգավորվող գործընթաց է, և մենք սերտորեն աշխատում ենք թե մարզպետների աշխատակազմի հետ, թե քաղաքապետանի հետ, որպեսզի բոլոր հարցերը արագ կարգավորվեն։ Բայց այստեղ էլ մեր քաղաքականությունը պետք է այն լինի, որ դպրոցների գերբեռնվածությունը թույլ չտանք, որովհետև դա նախ լարում կառաջացնի, և համ հին աշակերտների, համ նոր աշակերտների կրթության որակի վրա նեգատիվ ազդեցություն կունենա, և դա
ամեն ինչ պետք է անել, որ նման դեպքեր միջնաժամկետում չլինեն, եթե նույնիսկ կարճաժամկետ մենք այդպիսի խնդիրներ ենք լուծում, ի սկզբանե պետք է այնպես անել, որ այս փաթեթով է պետք լուծել հարցը, մարդու բնակության վայրի հետ կապված որոշումներ, աշխատանքի վայրի հետ կապված, պետք է օգնենք, որ կոմբինացված որոշումներ կայացվեն, որպեսզի առնվազն միջնաժամկետում այդ որոշումները աշխատեն։ Տիկին Ավանեսյան։